Նոր-նոր վարչական շրջանի թիվ 17 հատուկ դպրոցի դռները բացվում են, բայց ոչ նոր տնօրենի համար։ Վերգինե Եսայանին մանկավարժներն այդպես էլ չեն թողնում ներս մտնել։ Բոլոր հարցերը քննարկում են հանրակրթության վարչության պետ Աշոտ Արշակյանի հետ, հենց դպրոցի մուտքի մոտ։ Մանկավարժներին անհանգստացնում է, ինչու է տնօրեն նշանակվել նախարարի կողմից։ Վստահ են, դա օրինական չէ։ Մեր խնդիրն է, որ օրինականության սահմանում լիներ առաջին մրցույթը, չոտնահարվեր ոչ մեկի իրավունքները։ Գործընթացը իրականացել է բացառապես ընթացակարգին համապատասխան և հավակնողներից որևէ մեկը, եթե ունի դժգոհություն և գտնում է, որ օրինական չի եղել, կարող է սահմանված կարգով դիմել դատարան։ Վարչության պետը պնդում է, մեկից ավելի թեկնածուների դեպքում որոշումը կայացնում է նախարարը։ Մի քանի անգամ նիստերը հետաձգվել են, ինչու, հարցնում է հատուկ մանկավարժ Նոեմ Խաչատրյանը։ Հանրակրթության վարչության պետն էլ փորձում է ճշտել, արդյոք նախորդի անդամ է։ Խորհրդի անդամ չեմ, բայց մասնակցել եմ բոլոր աշխատանքներին, որովհետև օրինական ձևով եք մասնակցել։ Չունեք այդ խորհրդի աշխատանքներին հաստատ։ Երեք մանկավարժները մեզ հետ զրույցում նշել էին, որ իրենք նախընտրած թեկնածու չունեն, բայց նախարարության ներկայացուցիչները վստահեցնում են, կոնֆլիկտը նեղ անձնական է։ Ներեգություն, ներեգություն, չեք թողում շարունակեն, ներեգություն։ Եթե դուք սխալ եք խոսում, ես չեմ կարող։ Ներեգություն, չեք թողում շարունակեն։ Ո՞վ ճիշտ է անում, բայց սխալ եք խոսում, ո՞վ թողեմ շարունակեն։ Բարձրացնում եք հարց, որ մենք ունենք մեր տնօրենի թեկնածու։ Չենք կարող։ Մենք դեռ ման չենք ասել, սխալվում ենք։ Հենց հիմա վիդեոն դիտեմ։ Մենք վաճառենք արդար ընտրություն։ Մինչև նախարարության ներկայացուցիչներն ու մանկավարժները վիճում էին, նոր տնօրենն առանց միջամտելու սպասում էր։ Վերգինե Եսայանի խոսքով նրանց բողոքը ոչ թե իրանց դիմը, այլ նախարարության որոշման։ Հասուն մարդիկ են և մանկավարժներ են, ես չեմ կարծում, որ ինչ-որ մեկին լավ օրինակ են ծառայում սրանով։ Հանրակրթության վարչության պետի խոսքով ոչ թե որոշումն է անօրինական, այլ մանկավարժների պահվածքը։ Դպրոցում խնդիրներ կան ու դրանք պետք է վերահսկի տնօրենը, իսկ ներս չթողնելով վնասում են երեխաներին։ Հասարակ հարց եմ տալիս, երեկ և այսօր ով է ստորագրել ճաշացանկերը։ Եվ այսպես բազմաթիվ հարցեր։ Մանկավարժների պայմանը մեկն է. նոր տնօրենը դպրոցի մուտքից ներս չի մտնելու այնքան ժամանակ, մինչև դատարանի որոշումը չլինի։ Նունե Գրիգորյան, Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր